Գինին Ֆրանսիայում ավելին է, քան գինի, այն դարեր շարունակ եղել եւ մնում է այս երկրի ազգային խորհրդանիշը։ Զարմանալի հայ, զարմանալի հայ, պապը թուրքահայ, դու ֆրանսահայ, զարմանալի հայ, այսպես զարմանում էր մեծ բանաստեղծ Գևորգ Էմինը, այսպես զարմանում է ամբողջ աշխարը, բայց զարմանալու ոչինչ չկա, կա մի պարս, բայց ցավալի ճշմարտություն, որը թվաբանորեն կոչվում է 1915 թվական, իսկ իրականորեն ցեղասպանություն։ Հարյուր հազարավորների նման իրենց պապենական հողից արմատախիլ եղան նաև Զարիֆյան և Մելքոնյան ընտանիքները, որոնք ծնունդով Արևմտյան Հայաստանի Իզմիրի Բակջերջիկից էին։ Երբ սկսվում է հայերի առաջին տեղահանումները, նրանք հասկանում են, որ մեծ վտանգը արդեն մոտենում է, և կոտորածը զանգվածային բնույթ է կրելու, ուստի որոշում են երկու ընտանիքներով, քանի որ մտերիմ էին փախչել Հունաստան։ Մի քանի տարի մնում են Հունաստանում։ Ձեռք բերելով գյուղատնտեսության մեջ աշխատելու պայմանագիր, երկու ընտանիքները 1925 թվականին ուղևորվում են դեպի Ֆրանսիա։ Սկզբում տեղավորվում են Մոնպելիե, ապա Դեսին քաղաքներում։ Նրանք աշխատում են գյուղատնտեսության ոլորտում, հետագայում մետաքսի ֆաբրիկայում։ 1930 թվականին Մելքոնյան ընտանիքը տեղափոխվում է Փարիզ, իսկ Զարիֆյանները ընդմիշտ հաստատվում են Դեսինում։ Հազար 1934 թվականին Մելքոնյան ընտանիքի Մինաս որդին և Զարիֆյանների աղջիկ Անգինեն ամուսնանում են։ Օտար երկրում ստեղծվում է հայկական մինոր ընտանիք։ Ահա այս ընտանիքում 1938 թվականին Փարիզում ծնվում է Արմեն Մելքոնյանը, որը դառնալու էր գինու և լիկյորի ճշգրիտ որակավորման առաջին և մեծ մասնագետը Ֆրանսիայում։ Այսպիսի բարձրակարգ մասնագետներ ամբողջ աշխարհում 12-ն են, որոնցից լավագույնը ծագումով հայ Արմեն Մելքոնյանն է։ Արմենը հաճախում էր ֆրանսիական դպրոց և մեկ օր հայկական։ Ընտանիքում հայերեն էին խոսում։ Եթե ուրիշները փորձում էին ծածկել իրենց էթնիկ ծագումը, ապա Արմենը միշտ հպարտանում էր դրանով։ Երեխա ժամանակ ուր որ գնում էր, այսպես էր ներկայանում. «Իմ անունը Արմեն է, ես հայ եմ»։ Եթե դիմացինները անուշադրության էին մատնում տղային, նա նորից կրկնում էր. «Ես հայ եմ, անունս Արմեն»։ Ֆրանսացիները դժվարությամբ էին Արմեն անունը արտասանում, ուստի նրան Արմանդ կոչեցին, Արմանդ Մելքոնյան։ 1953 թվականին այս հրաշալի ընտանիքը մեծ ողբերգություն է ապրում։ 46 տարեկանում քաղցկեղից մահանում է հայրը, Մինաս Մելքոնյանը, հուսահատ վիճակում թողնելով կնոջը, 15-ամյա որդուն և 12-ամյա դստերը, Մարինետին։ Ֆինանսական ծանր կացությունը ստիպում է Արմանդին կիսատ թողնել ուսումը և անցնում է աշխատանքի հյուրանոցում, Բեռնակիր, հետո լվացքի մեքենաներ արտադրող գործարանում։ Տարիները գլորվում էին, տղան մեծանում, և բնականաբար կրթություն ստանալու պահանջ էր զգում։ 1958 թվականին մասնագիտական կրթություն ստանալու նպատակով Արմեն Մելքոնյանը տեղափոխվում է Նիս։ Նա սովորում է հյուրանոցային և ռեստորանային ոլորտի համար մասնագետներ պատրաստող ուսումնական հաստատությունում։ Նա հմտանում է գինիների ճիշտ ընտրելու և որակավորելու մասնագիտության մեջ։ Երբ Ալժերում սկսվում է պատերազմը, զորակոչվում է ֆրանսական բանակ և 28 ամիս մասնակցում է Ալժերի պատերազմին։ Նա ականակիր է եղել և վիրավորվել է ականի պայթյունից, որը հետք է թողել նրա առողջության վրա։ Լավ ծառայության համար Արմենին մի քանի օրով արձակուրդ են ուղարկում։ Այս արձակուրդը էական դեր ունեցավ նրա կյանքի հետագա ընթացքի վրա։ Տուն վերադառնալու ճանապարհին Փարիզն իր շոգեկարգում ծանոթանում է ազգությամբ իտալուհի Էլյան Բեռնադի հետ։ Հանդիպումը սկիզբ է դնում մի սիրո,
որի արդյունքում ստեղծվում է հայ-իտալական ընտանիք։ Ես չգիտեի, թե ով է հայը։ Երբեք չէի լսել նրանց մասին։ Արմանդի մայրը ինձ պատմեց հայերի ողբերգական ճակատագրի մանրամասները, և ես սկսեցի հետաքրքրվել այս ժողովրդի պատմությամբ։ Ինչքան մոտիկի ծանոթացա, այնքան ավելի լավ հասկացա, թե ինչքան բարի, տաղանդավոր և մեծ կամքի տեր են այս հայերը։ Հասկացա նաև շատ կարևոր մի բան, որ հայի համար ընտանիք, զավակ, պատիվ և ծնող հասկացությունները սրբություն են։ Այս ամենը տեսնելով Արմանդի բարի աչքերում, նախընտրեցի ամուսնանալ հայի հետ։ Նրանք ունեն երկու որդի՝ Սերժը, ծնված 1962 թվականին, և Էրվեն, 1967-ին։ Տղան հպարտանում է հորով, և նրա մասնակիտությունը շատ կարևոր է համարում։ 60-ական թվականներին Մելքոնյանը աշխատում է Կոտ դազյուղի շքեղ ռեստորանային համակարգում։ Այստեղ է, որ տեղի է ունենում այն հրաշքը, որ բացելու է նրա համար վերելքի ու փառքի ուղին։ Նրա մոտ ի հայտ էր եկել մի բացառիկ զգացողություն՝ դա գինու և լիկյորի բաղադրության, համի, տարիքի և որակի ճշգրիտ գնահատումներ։ Դա մի շնոր է, որ հազվագյուտ մարդկանց է տրվում։ Նա անընդհատ զարգացնում էր այդ հատկությունը, որովհետև ուզում էր լավագույնը լինել տվյալ ասպարեզում։ Մրցույթներում ձեռք բերած հաջողությունները դրա վառ ապացույցն են։ 1965 թվականին Ֆրանսիայում անցկացվող գինու որակավորման մրցույթում Արմանդ Մելքոնյանը շահում է Գրան Պրին, դառնալով առաջինը։ 4 տարի անընդմեջ լինում է Ֆրանսիայի համար 1 դեգուստատորը։ Նիս Մաթենթերթը 1969 թվականին Բրյուսելում կայանալիք մրցույթի մասին գրում է. «Մենք վստահ ենք, որ կհաղթի Արմանդ Մելքոնյանը», քանի որ բացի իր բնատուր շնորից ունի ևս երկու առավելություն՝ մեկը, որ հայ է, և մյուսը, որ մարդկության պատմության մեջ առաջին խաղողի այգիները եղել են Արարատ լեռան վրա, ուր իջել է Նոյան տապանը։ Եվ իսկապես, թերթը չսխալվեց, չեմպիոնի տիտղոսը վաստակեց հայորդի Արմեն Արմանդ Մելքոնյանը։ Նա խորհրդատու էր ռեստորանային ոլորտի դասընթացներում, 1962 թվականից Կոտ դազյուղի գինու մասնագետների միության անդամ։ Նոր աշխատողներին սովորեցնում էր այն ամենը, ինչ կապված էր գինու հետ. ինչպես լցնել, որ կողմից, որ գինին որ ուտելիքի հետ մատուցել։ Նա ամեն օր մտնում էր խոհանոց, ծանոթանում ճաշացանկին և ըստ այդմ էլ դասավորում էր գինիները իրենց համապատասխան դարակներում։ Գինու մասնագետը շատ կարևոր է ռեստորանի մեջ։ Նա ամեն ինչ պետք է իմանա, որպեսզի ճիշտ խորհուրդ տա հաճախորդներին։ Այսպիսի մասնագետները շատ քիչ են։ Ես հոլանդացի եմ, երբ որ գալիս եմ Նիս, միշտ այս ռեստորանից եմ օգտվում, որովհետև այստեղ գինու հրաշալի մասնագետ կա, իսկ ես գինի շատ եմ սիրում։ Գինին պահում են համապատասխան պահոցներում, մինչև որ գա խմելու ժամանակը։ Տես, այս գինին երիտասարդ է, հոտը շուտ գնաց։ Եղել է 4 աստղանի հյուրանոց ռեստորանի կառավարիչը, որտեղ գալիս էին Ժակ Շիրակը, քաղաքական գործիչներ, Գրեգորի Պեկը, Ջոն Հոլիդեյը և շատ ճանաչված աստղեր։ Այսօր էլ Արմանդ Մելքոնյանը ապրում է Նիսում։ Ծովափնյա այս քաղաքը իր ճոխությամբ, շքեղ հյուրանոցներով, ռեստորաններով ու սրճարաններով հրապուրում է բոլորին։ Ուստի Երուսաղեմը անպակաս է այստեղ։ Նիսում ամեն տարի տեղի է ունենում թատերականացված դիմակահանդես։ Աշխարի բոլոր ծայրերից գալիս են մասնակցելու այս տոնախմբությանը և վայելելու այդ յուրահատուկ գեղեցկությունը։ Մեր նկարահանող խումբը ականատես եղավ այդ արարողությանը, որովհետև միս էինք եկել հանդիպելու մեր հայրենակցին և ձեզ ներկայացնելու այդ հետաքրքիր և բացառիկ ընդունակության տեր Արմեն Արմանդ Մելքոնյանին։ Սեբահագ, իլենոտ խկամեղամել։ Ինչպես եք, հայ է։ Պարոն Մելքոնյանը նեղվում էր հայերենի վատ իմացության համար, ուստի օգնության էր կանչել հարևաններին, տեր և տիկին Ֆիլիպ և Մադլեն Սահակյաններին, որոնք հրաշալի էին խոսում հայերեն։ Ինչպես խոստովանեց Արմանդ Մելքոնյանը,
24 տարի է, ինչ մայրը մահացել է, և այլևս ոչ մեկի հետ հայերեն ոչ մի բառ չի փոխանակել, ուստի և մոռացել է լեզուն։ Բայց կարծես հրաշք տեղի ունեցավ, մի փոքր անց վերհիշեց, բացվեց լեզուն և խոսեց հայերեն։ Այսպիսով մեկ անգամ ևս հաստատվեց, որ եթե որևէ մեկի երակներով հոսում է հայի արյունը, նա երբեք չի մոռանա մայրենի լեզուն։ Ես նրան նվիրեցի մեր հայկական Արմենիա գինիները, որպիսի Հայաստանի համը վայելի։ Խևյան, շատ գսիրը, կարծեմ հավով պետք է ըլան։ Տեսնենք, դուք պիտի կնահատականը տաք։ Հատկավատները գիրի իր կմոնի խուտի։ Փորձել, համտեսել։ Արա, հավոր է, պետք է կլոր։ Կավատը պետք է կլոր դանի։ Ե, ճերմար։ Ահա, ոկե։ Երկայն, ոկե, ոտքը երկար։ Արա։ Ոկե, ինչպես պիտի կավատը բրնենք։ Հալո։ Գինի։ Գինի նաբար պետք է ադամ Ասանք? Ար, եվ, պետքը։ Ավո, ասանք պիտի պրնեն։ Համը։ Հոտը։ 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 Եվ պետքը։ Հիմա պիտի փորձենք, պիտի բացեք գինին, ասի դա պիտի փորձենք։ Դա է, ուտեղ կգտրայմ։ Ուլա։ Դակը, ուտեղ չէ, ուտեղ չէ, ուտեղ է։ Դակը, ոկե։ Եթե գինի երիտասարդ դա լինում, դժվար կբացի, ա։ Արա, երիտասարդ բուշով։ Ոկե, հասկացա։ Հալո, պետք է։ Հոտը աղի է, հոտը։ Հոտը։ Կմոնի բալած, հիվանդ չէ։ Հիվանդ չէ։ Գիտեմ, կե հիվանդ չէ։ Միրակ, ադան, լերեն, հասկրծակի գիրին հիվան չէ։ Կտնամ ես դուք։ Ոյ, որովիտև հոզը, իչ հոզը գիրի։ Գիրո հոզը։ Երբ եմ ալ հոզը ամով չէ։ Ամով չէ, գիրին ամով չէ։ Հա գիրին ամով բետել։ Հալո։ Հառաջին գորսը գուլեր, կմոզի գուլեր, գույնը պետքեն այս։ Ասան։ Արա, տոն գույնը ինչպես է, աղվոր է, հուշ, խիպի, ինչաս, ինչպես կրսես աս գույնը։ Կարմիր է, ռուբինի գույնը։ Այո։ Ոյի, ոլա, վերջը, հոտը նողմալ է, որովհետև երեք տարի։ Այո, երեք տարվան է։ Այո, կսիր է Հայաստանը, դրա համար անում է, և նա է, էտիկետի վրա գրված է կիսաքաղցր, սա վդիղ ընպես ու կխեր։ Արա, դրյուն է, խմել, թեթև է, թեթև, չեմ գիտեր, կանի դղը, կլե, դաշկերկուկ, դաշկերեք, դասնը երեք, ոլ, պարվգա, ատկինին, պետք է, Kicsik mi bár hömész. Temperatúr. Tászérek, tászacsosz. Imád, kszant
Շատ տաք է, տաք է, կարմիր, գիրին, տաք, համերդ է, շատավոր չես գծար։ Հասկծա։ Դապ է հատիրում։ Վենտրուա դեգրե Շատ ուրախ եմ, հակական գիրի աս կարիտ է Հորազի Մոյ, ուրավել եմ համով է Շատ համով է, կիչվը պաղ, ոկե 23 աստիճան են իսում և մենք խմում ենք տաք գինի, բայց հայկական Հորա, աչիրին պետք է 14, 13 D'accord. Mais prochaine fois, on va mettre. Cousin, arrêtez à hauteur, à mauvais et le coup. Chasse, arbor, chasse pisse. Et le roi, oui. Այո, որա, այո, շատ լավ մասնագետներ ունեն, ոկե Մարդակի գիրին գնե սպեսյալիստ մանը, ավոր է Բրավո, միսի արման Ավոր է Մերսի, միսի արման, մերսի Հալո, հալանո Մերսի արմենի, ոտխը սանտե Հալո, սանտե Համեր, համերադեն, դեղմերդամնե, անյուրդես կսեմ Mais quand il y a, ah, vous êtes du pays d'Aznavour, et j'ai eu, haïm, chadourachim, haïm. Vous avez dit, Amel Mart, yes, yes, à nous d'être boudas, à copiant, ça a tient, mais quand il y a, haïm, haïm, arach, français, tchem, arach, isem, haïm, vêche, tourteuse, français, mais, comment on dit, le sang, Ironess. Ironess. Chaos. Hi. All. Amel Pan. Hi. Vertu française. Tortine voilà. Carte d'identité. Merci, monsieur. Այժմ Արմանդը թոշակի է անցել, բայց չի կորցրել գինիների ստույգ որակավորման զգացողությունը. Կազմակերպությունները միշտ հրավիրում են խորհուրդ հարցնելու։ Հիմա գիրք է գրում։ Դա 50 էջանոց ուղեցույց է, որպիսի մարդիկ կողնորոշվեն գինիների ճիշտ ընտրության մեջ։ Ամեն ինչ գրվելու է մանրակրկիտ։ Գինիների անունները, համարները, որ ուտեստի հետ ինչ խմել։ Արմանդ Մելքոնյանը երբեք չի եղել Հայաստանում, պարզապես ժամանակ չի ունեցել։ Նա հպարտանում է, որ հայ է, հպարտանում է, որ խաղողի այգիներն առաջին անգամ Մասիս Լերան ստորոտին են հայտնաբերել։ Մենք էլ ենք հպարտանում, որ համաշխարային առաջին մրցույթում գինու և լիկյորի աշխարհի լավագույն մասնագետը հայ է, և սրտան սպասում ենք, որ այցելի Հայաստան։ Վայելի Արարատյան դաշտի բերքն ու բարիկը, հիանա խաղողի այգիներով և խմի գինին հայոց։ Հենց որ շողա առավոտյան լույսը ծիրանի, պետք է ձեռքիդ գավաթ լինի, մեջը լիք գինի։ Ճշմարդությունն ասում են, թե մի դարը բան է, ասել է, թե հենց էդ ինքը գինին կլինի։